gerek WCAT, AD, GITS, FoodCAT'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնումարի թե Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ 3W.AD-GITS-FoodCAT-D Բարի երեկո, դուք դիտում եք հեռանկարը։ Այսօր Հայաստանում նշվում է այն, ինչ պաշտոնապես կոչվում է Հանրապետության օր, երբեմն անվանում են առաջին Հանրապետության տոն կամ անկախ պետականության վերականգնման տոն։ Այդ թեմայով մենք զրուցում ենք ԵՊՀ Հայոց պատմության ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր Բաբկեն Հարությունյանի հետ։ Շնորհակալություն, Բաբկեն։ Եվ այսպես ինչ ենք մենք նշում, որ ասում են Հանրապետության օր, ես մտածում եմ, ուրեմն մենք ֆեոդալիզմից անցել ենք Հանրապետության։ Չէ, իհարկե խոսք վերաբերում է դարյա անկախության բացակայությունից հետո հանկարծ հայտնվել աշխարհի քաղաքական քարտեզի վրա որպես անկախ պետություն։ Տվյալ դեպքում մի հասարակարգ միսով չի փոխարինվում, այլ պարզապես հայ ժողովուրդը երկարատև բաղձած անկախությունը, թեկուզ խիստ աղճատված, նվաստացած Վերինաշճյանի Բաթումի պայմանագրի պայմաններով, բայց այնուամենայնիվ կարողանում է ստեղծել։ Միայն մի փոքրիկ հանգամանք կա, խնդիրն այն է, որ Մայիսի 28-ը Բաթումի բանակցություններին ուղարկվելու, պատվիրակության ուղարկվելու օրն է։ Իրականության մեջ այդ հայտարարությունը մի քիչ ուշ եղավ, 39 եղավ։ Իսկ ինչու են 28-ը։ Բայց արդեն դա ընդունված է, որ այդ օրը արդեն Թիֆլիսի ազգային խորհուրդը, կենտրոնական խորհուրդը իրեն համարեց բոլոր հայկական երկրամասերի գլխավոր իրավատեր և փաստորեն հիմք դրվեց պետությանը։ Իսկ ճիշտ է, որ Թիֆլիսում հրճակվեց Հայաստանի անկախությունը։ Խնդիրն այն է, որ այդ ժամանակ ուզում ենք, թե չենք ուզում, հայոց քաղաքական կյանքի կենտրոնը շարունակում էր մնալ Թիֆլիսը, որը մի տեսակ իր մեջ միավորում էր և վրացական, ասենք, այսպես կոչված կուսակցական կենտրոնները, և հայկական կուսակցական և ազգային կենտրոնները, ինչպես նաև ադրբեջանցների։ Բայց հենց անկախությունը հրճակվեց, պարզ դարձավ, որ հայերը քաղաքական իմաստով այլևս Թիֆլիսում անելիք չունեն և իրենք վրացական իշխանության ներկայացուցիչները շտապեցնում էին Հայաստանի Հանրապետության կառավարության առաքումը կամ ուղարկումը Հայաստանի Հանրապետություն, այնպես որ Հանրապետության մայրաքաղաք հրճակվեց Երևանը։ Նրանք հայկական այդ ղեկավարները, այդ կառավարությունը, հայկական մենթալիտետի, հայկական կրթության, հայկական մտածելակերպի կրողներ էին, թե ավելի շուտ, չգիտեմ, ինտերնացիոնալիստական։ Այնուամենայնիվ ասեմ ձեզ, միշտ չի, որ զուտ կարծես հայկական կրթություն ստացողը արտահայտում է զուտ ազգային ինքնություն և ընդհակառակը այլ կրթություն ստացողները մի տեսակ արտահայտում են այլ ինքնություն։ Զարմանալիորեն այդ ժամանակ հայ մտավորականության սերուցքը իհարկե հիանալի դիապետների և օտարալեզուների և կրթությունները ստացել Եվրոպայում, բայց ուներ ազգային վառ արտահայտված նկարագիր։ Այ դուք ասում եք 5 դար, ի՞նչ նկատի ունեք 5 դար։ Կիլիկիայի հայկական պետության անկումից հետո փաստորեն, եթե չհաշվենք այն ձևական հայտարարությունը, որ Վասպուրականում կատարվեց թագավորության հրճակումով, կամ այն փորձը ստեղծել հայկական իշխանություն Սյունիքում և Արցախում, մենք փաստորեն չունենք որևէ պետական կառույց, եթե չհաշվենք մանրամունների իշխանությունները, որոնք ծրված են Արևելյան Հայաստանում մելիքությունների տեսքով, Արևմտյան Հայաստանում զանազան Զեյթունի, կամ ասենք թե Սասունի, Մոքքի, Շատախի և այլ իշխանությունների տեսքով։ Այնպես որ սա փաստորեն հանդիսանում էր քաղաքական անկախության վերականգնում, և այն էլ պատկերացրեք, ցեղասպանությանից անմիջապես հետո, երբ որ հայ ժողովուրդը այնպիսի մի ահավոր հարված էր ստացել, որ միայն զարմանալ կարելի էր, թե ինչպես ժողովրդի խլյակները իրենց մեջ ուժ գտան այնուամենայնիվ թուրքական ագրեսորին դիմադրելու, թեկուզ մեծ կորուստների գնով, այնուամենայնիվ մայիսյան հերոսամարտերի արդյունքում ստիպել թուրքական կողմին ճանաչելու Հայաստանի Հանրապետություն, թեկուզ և դեռևս շատ համեստ տարածքի վրա։ Ինչի շնորհիվ այ հայ ժողովուրդը այդ ուժը իր մեջ գտավ, որովհետև հակառակորդը բնականաբար շատ ավելի ուժեղ էր, չէ՞։ Քաղաքական կամքներ ինչպես ընդունված է ասել հիմա։ Դեք ինչ, խնդիրը մի քիչ ավելի բարդ էր, այն է, որ այնամնանիվ հայ ժողովուրդը դժբախտաբար վերջին 5 դարերի ընթացքում քաղաքական կյանք որպես այդպիսին չի ունեցել։ Ի տարբերություն այնանիվ ուզում ենք, թե չենք ուզում Օսմանյան
կայսրության, որ արդեն երկար ժամանակների պետություն էր, այստեղ արևելահայության վրա երբ որ կախվեց նաճնջման վտանգը, սա միանգամից բոլորին միավորեց. Այլևս այստեղ ոչ մի նշանակություն չուներ, թե հասարակության որ խավին է պատկանում, մտավորական է թե մտավորական չի, գյուղացի է թե քաղաքացի, կամ արևելյան Հայաստանի որ շրջանից է, ապարանից է, թե Վանաձորից, ներկայիս Վանաձորի հարկային նախարաքիլիսա, թե Արարատյան դաշտից, թե հեռավոր Արցախից, մի խոսքով միասնությունն էր, որ կրեց Մայիսյան հերոսամարտերի հաղթանակը եւ որը ի վերջո իր արդյունքում ծնեց Հայաստանի Հանրապետությունը, կրկնում եմ նվաստացուցիչ Բաթումի պայմանագիրը կնքելով, որը ամեն անգամ, երբ որ ես հիշում եմ եւ կարդում եմ, ինձ վատ եմ զգում։ Այսինքն ինչ որ ստրես է պետք ազգին, որ նա միավորվի, հա՞։ Հավատացնում եմ ձեզ, որ երևի բոլոր ազգերին այդ ստրեսը պետք է ժողովուրդներին։ Եառու չգնանք, երբ Փաստորեն Ռուսաստանը գրաված է լեհերի կողմից, այդ ստրեսը ստիպեց ռուս ժողովրդին ոտքի կանել եւ մի փոժարսկ ու գլխավորությամբ ի վերջո լեհերին դուրս նետել։ Բայց այստեղ շատ էական էր, որ պետական կյանքի դերևս սովոր չլինելով եւ պետական մտածողություն ձեռք չբերած լինելը էապես մեզ խանգարեց, որտեւ Մայիսյան հերոսամարտերի ժամանակ հայ ժողովուրդը կարող էր ավելին կատարել։ Համենայն դեպս Սիլիկյան առաջարկում էր մի փայլուն պլան. շարժվել դեպի առաջ, հետապնդել Չնամուն, Ալեքսանդրապոլը չմտնել, շարունակել գրոհը միջև Կարս, գրավել Կարսը և ստիպել, որ թուրքերը ստիպած են կնքելու շատ ավելի հայերի համար բարենպաստ պայմաններով պայմանագիր։ Իրատեսական էր։ Ծրագիր իրատեսական էր, բայց միջև դժբախտաբար մեր հայկական սովորության, միջև սեցին մտածել արժի թե չարժի, թուրքերը նոր թարմ ուժեր բերելով կարողացան վերականգնել ճակատի հիմնից։ Հիմա էլ են ասում, որ հնարավոր էր Նախիջևանը 92-93 թվականին գրավել, հա, հիմա հետին թվով էլի կարող ենք ասել, կարել էր այսպես անել, բայց… Ես միայն մի բան կուզենայի ասել, իհարկե ոչ գրավել, Նախիջևանի ազդագրումը կլներ միանգամայն արդարգործ։ Արդարած… Նախիջևանի ազդագրումը կլներ միանգամայն արդարգործ։ Արդարգործ, հա, բայց իրատեսական, ոչ իրատեսական չեն կարող ասել։ Ասեմ ձեզ, իրատեսականի եւ ոչ իրատեսականի խնդիրը բարդ է այն իմաստով, որտեւ այնուամենայնիվ Նախիջևանի հարցը կապվում է, ուզում ենք թե չենք ուզում 1921 թվականի ռուս խորթային պայմանագրի հետ, որով փաստորեն մի տեսակ Ռուսաստանը պարտավորություն էր վերցնում ապահովել Նախիջևանի ինքնավարությունը եւ այն էլ ոչ թե Հայաստանի Խորհրդային Հանրապետության, այլ երրորդ պետության կազմում, այսինքն Ադրբեջանի, եւ նա էլ իր հերթին որևէ մեկին դա չպիտի հանձներ, այսինքն Թուրքիան հենց սկզբից աշխատում էր ապահովել, որ հանկարծ Նախիջևանը չհայտնվի Հայաստանի Խորհրդային Հանրապետության կազմում։ Այ ինչպես ենք մենք հայերս մեզ իդենտիֆիկացնում։ Մենք առաջինը ընդունել են քրիստոնեությունը որպես պետական կրոն, մենք բարոյական հաղթանակ ենք տարել, ուրեմն ավարերեք ճակատամարտում, եւ մենք ենթարկվել ենք ցեղասպանության։ Այդ պետականության ստեղծումը 20-րդ դարում այս երեք փորձերը, եթե կարելի ասել, այդ ասորտիմենտի մեջ կարծես չի մտնում։ Գիտեք ինչպես է, դժբախտաբար անկեղծորեն ասեմ, մենք կանգնած ենք մի շատ բարդ խնդրի առաջ։ Մենք գրեթե ժողովուրդը միավորող կարգախոսներ չունենք։ Այ օրինակ, եթե ցեղասպանության մասին խոսում եք, կարծես թե մենք բոլորս մենք զգալ ինչ որ միջամբարում։ Արցախի մասն է խոսում, էլի սկսում ենք զգալ ինչ որ միջամբարում, միասնական ճամբարում, բայց կարծես թե այլ կարգախոսներ չունենք։ Ահա, նույնիսկ ես կասեի, պետք էր երևի մի ինչ որ ինստիտուտի, գիտահատական ինստիտուտի հանձնարարել, թեկուզ գտնել այն կարգախոսները, որոնք կարող են բոլոր անհրաժեշտ դեպքերում ժողովրդին միավորել, որտեղ այնուամենայնիվ ժողովուրդը միավորվելու շատ ու շատ պետք է ունենա խնդիրներ, իսկ այդ խնդիրները իրագործելու համար պետք է ունենա նաև հարմար կարգախոսներ։ Այդ իմաստով մենք դեռևս իհարկե չենք կարողացել այդ բնագիծը հաղթահարել։ Կարգախոսն է պատճառը, այսինքն ձևակերպումը բառային, թե գաղափարը։ Չէ, գաղափարը անշուշտ, կարգախոսը ինչ է, պարզապես բառեր են, բայց ինքը կարգախոսի գաղափարը, օրինակի համար, երբ որ Տեկու Սարդարապատի հերոսամարտի ժամանակ մարդիկ գնում էին մարտադաշտ, կանայք մթերք էին հասնում զինվորներին, հոգևորականությունը նրանց ոգևորում էր, սա ստեյության համաժողովրդական կարգախոս էր, բոլորը միայն մտածում են ինչպես կասեցնել Թշնամուն։ Ահա, հենց այս խնդիրն է, որը պիտի այսօր մենք կարողանանք իրագործել։ Իսկ դրա համար իհարկե հայկական մտավոր պոտենցիալը, ներուժը պիտի իր որոշակի նպաստը բերի։ Իսկ հիմա ինչ ենք մտածում, այ բոլորս միասին, ինչի մասին ենք մտածում։
Ասեմ ձեզ, անձամբ ես կարող եմ ասել, թե ինչի մասն եմ մտածում։ Ես մտածում եմ, որ անհրաժեշտ եմ, մենք 20 տարի պիտի ասել բավականին ուշացել ենք, բայց մեզ հիմի անհրաժեշտ է հացի ջրի պես արագ ձեռնամուխ լինել տնտեսության զարգացմանը։ Այն երկիրը, որ ավելի շատ ներմուծում է եւ արտահանում, ստեղության գտնում է ծանր վիճակում։ Եթե մենք կարողանանք ստեղծել թեկուզ արդյունաբերություն, որը մեր բոլոր պահանջները կբավարարի, արդեն դա մեծ առաջընթաց կլինի, բայց ես կարծում եմ, որ հայկական գիտական ներուժը կարող է անվերապահորեն որոշ ժամանակ սկզում, բնականաբար դժվարությունները կլինեն, բարդություններ կլինեն, նույնիսկ ինքնարժեքը բարձր կլինի, բայց ժամանակի ընթացքում դրանք հաղթարվեն եւ մենք կարողանանք դուրս գալ միջազգային շուկա, դառնալ արտահանող երկիր, իսկ մեր բարեկեցության եւ հետագա, ինչպես ասում են, գոյատևման եւ հարատևման պայմանը դա է։ Այ դառնալով նորից պատմական խնդիրներին, մեր հարևանները ասում են, որ նրանք էլ են ցեղասպանության ենթարկվել, հա, Խոջալույում, ես իմ ուրիշ տեղերում։ Գուցե դա իրենց կարքախոսի կամ գաղափարի նման ինչ-որ միավորվելու փորձ է։ Անտարակույս, այսինքն այսօր ադրբեջանական ղեկավարությունը, որ առանձնապես չի էլ մտածում ժողովրդի մասին, իսկ ժողովուրդն էլ, ինչպես ասում են, գիշերները երազում Ղարաբաղ չի տեսնում կամ Արցախ չի տեսնում, հիմի ուզում է գտնել ինչ-որ մի գաղափար, որը կարողանա միավորել։ Ինչ ասել է Խոջալույի ցեղասպանություն։ Լույս տեսավ վերջին ժամանակներս Հայկ Դեմոյանի աշխատությունը Խոջալույի դեպքերի հետ կապված, որտեղ պարզ ցույց էր տրված, թե իրականության մեջ որտեղ են այդ դիակները գտնվել, ոչ թե հայկական դիրքերի շրջանում, այլ գտնվել են ադրբեջանական դիրքերի շրջանում, այնպես որ այդ ինչ որ կատարվել է հայ զինվորների, հայաստամարտիկների կատարածը չի, թող իրենք փնտրեն մեղավորներին։ Եվ վերջապես, եթե խոսքը գալիս է ցեղասպանությանը, մենք պիտի ասել այդ իմաստով բավականին անհետևողական ենք։ Ինչն է խանգարում, օրինակի համար, մենք հենց հիմի բարձրացնենք 17-րդ դարի սկզբի ցեղասպանությունը, երբ որ Հայաստանից 330,000 հայերի քշեցին Պարսկաստան, ճիշտ է Շահաբասի հրամանով, բայց դրանք իրագործեցին այսպես կոչված գզլբաշական կամ գզլբաշական ցեղերը, որոնք այսօր համարում են ադրբեջանական ցեղեր, նրանք իրագործեցին, այսինքն փաստորեն այսպես կոչված ադրբեջանական ցեղերը իրականացեցին ցեղասպանություն այս ժողովրդի նկատմամբ։ Միայն մի փաստ պետք է։ Դեպորտացիա, այսինքն, հա։ Ոչ միայն դեպորտացիա, այդ 330,000-ի մեծ մասը կոտորվեց։ Նույն տեղ չհասավ։ Դուք պատկերացնում եք, եթե այդ 330,000 ամնացածր աճի պայմաններում 1 դար հետո լինել էր 660,000, հետո 1,320,000, 2,640,000, մեր օրերում արդեն այն պիտի անցնեն 5.5 միլիոնը։ Այսինքն այդպիսի հարված հասնել մի ժողովրդի, դա մի սոսկալի բան է։ Եվ մենք այդ մասի ընդհակառակը պիտի սրանք բարձացնել, պիտի դնել պատմաբանների առաջ եւ հասարակության, համաշխարհային հանրության առաջ, ցույց տալու համար, թե ինչպես են մեր նկատմամբ, ոչ թե որ այսօր ադրբեջանական պատմաբանները ոչ ավել ոչ պակաս հայտարարեն, թե հայերը, գիտեք, հայտնվել են այսպես կոչված հարավային Կովկասում, այդ տերմինը ես չեմ ընդունում, որտեղ կես տերմինը, իբրև թե միայն 19-րդ դարի սկզբին։ Իսեր ասու, բայց հուշարձանները, հարյուրավոր եկեղեցիները, օթից իջան Մարսից, ովքեր դրանք կառուցեցին, չէ՞ որ դրանք բոլորը հայկական հուշարձաններ են։ Այնպես որ խոստովանենք, որ մեր պատմաբանները որոշակի պարտք ունեն մեր ժողովրդի առաջ, նրանք պիտի կարողանան այս հարցերը բարձրացնել, եւ ոչ միայն հայերենով, հայերենով ստեղծության մեզ համար առանձնապես դա շատ մեծ կարեւորություն չի ներկայացնում, այլ ավելի ռուսերեն, անգլերեն եւ այլ լեզուներով։ Մենք խոսենք նաեւ ինչպիսին էր առաջին հանրապետությունը, բայց գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք խոսում ենք առաջին հանրապետության մասին եւ իմ զրուցակիցն է պատմական գիտությունների դոկտոր Բաբկեն Հարությունյանը։ Այ մենք այսօր ապրում ենք առաջին հանրապետության օրներքով եւ զինանշանով։ Դա ճիշտ է, արդար է։ Գիտեք ինչ կա, ամեն մի ժողովրդի կյանքում էլ պիտի լինի ինչ-որ ժառանգականություն, հաջորդականություն, իրողություն։ Ճիշտ է, երբ որ ստեղծվում էր Հայաստան երրորդ հանրապետությունը, ամեն կերպ աշխատում էին ասել, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը առաջին հանրապետության ժառանգորդը չի, բայց հետո ստերևույթին շատ հանգամանքներ, խոանոցի մասին ես բնականաբար շատ տեղեկություններ կամ ընդհանրապես տեղեկություններ չունեմ, ի վերջո որոշեցին, եւ որ դրոշը պիտի ժառանգվի, եւ պիտի զինանշանը ժառանգվի, եւ որ ներքը մեջտեղ եկավ, այնպես որ ուզում ենք թե չենք ուզում, Հայաստանի երրորդ հանրապետությունը առաջին հանրապետության ժառանգորդն է, եւ ուրիշ հանգամանք եւս։ Եթե Աստված մի արածս է,
Հայաստանի 3-րդ հանրապետությունը չստեղծվեր, ուրեմն կարող ենք հանգիստ խղճով ասել, որ այլևս մենք չենք ունենա ոչ խորթային Հայաստան եւ ոչ էլ Հայաստանի 3-րդ հանրապետություն։ Այնպես որ այս երեքը կազմում են մեկ միասնական շղթա, եւ եթե այսօր մենք կանք, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է հարատևենք, ապա շատ բաներով այն պայմանորված է Հայաստանի առաջին հանրապետության գույությամբ։ Այ մենք այսօր նշում ենք առաջին հանրապետության օրը կամ հանրապետության տոնը, հա։ Այնուհետև մենք նշում ենք սեպտեմբերի 21-ին 3-րդ հանրապետության տոնը, բայց մենք չենք նշում նոյեմբերի 29-ը որպես 2-րդ հանրապետության տոն, ճիշտ է։ Նախ ասեմ ձեզ, որ նոյեմբերի 29-ը կեղծ թիվ է։ Իրականության մեջ նոյեմբերի 29-ին հայ բոլշևիկները որոշ զորամասերի հետ մտան Իջևախ, հայտարարեցին խորթային իշխանություն, հերագիր ուղարկեցին Լենինին, որ ահա մենք սովետական իշխանություն ենք հայտարարել Հայաստանում, բայց Լենինը միամիտ մարդ չէր, նա լավ գիտեր, որ ինչպես մտել են նույն հաջողությամբ դուրս կգերբեն, եթե տեղի չունենան այս իրադարձությունները, որոնք տեղի ունեցան միայն դեկտեմբերի 2-ին։ Դեկտեմբերի 2-ին Լեգրանի պատվիրակությունը Երևանում Հայաստանի կառավարության հետ կնքեց պայմանագիր կամ համաձայնագիր, որով Հայաստանի կառավարությունը գտնվելով բարդ վիճակում, հայ-թուրքական պատերազմ հայկական բանակը պարտություն է կրել, հսկայական տարածքերով օկուպացվել, ռազմակալվել են Շտամու կողմից, այժմ գտնվելով անհելանելի վիճակում, ստիպված է իր իշխանությունը հանձնել բոլշևիկներին։ Եվ պատահական չի, որ միայն դրանից հետո Լենինը ուղարկեց պատասխանը, որ ի դեմս եւ այլն եւ այլն շնորհավորում եմ հայ ժողովրդին խորթային իշխանության հաստատման կապակցությամբ եւ այլն եւ այլն։ Հա, թող դեկտեմբերի 2-ը լինի, պետք է նշել։ Հիմի ասեմ ձեզ, խորթային Հայաստանի իշխանությունները բոլորովին էլ ինքնանկախ չէին։ Նույնիսկ մեր մեջ ասած, երբ Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի պայմանագիրը պիտի կնքվեր, նույնիսկ ասում են ստորագրելը մի քիչ ավելի ուշ տեղ ունեցավ 2-որ, Հայաստանի խորթային կառավարությունը թույլ էլ չտվեցին, որ նրա պատվիրակությունը մասնակցի բանակցություններին։ Ավելին ասեմ, գործարք էր գնում խորթային Ռուսաստանի եւ Քեմալական Թուրքիայի միջեւ եւ քիչերին լավ հասկանում էր, որ այդ գործարքը անմիջապես աչքի կզառնի։ Նույնիսկ ինչքան էլ խեղճ ու կրակ լինի խորթային Հայաստանի կառավարությունը, իսկույն կհասկանա, որ գործարք է կնքվում։ Ավելին ասեմ, նույնիսկ քաղ Հյուրի կողմից որոշում կայացվեց Ղարախանին հանել բանակցություններից, իսկ նա իրոք փորձված դիվանագետ էր, տեղն ու տեղը բարձր այս հարցը։ Այնպես որ ստեյության կարող ենք ասել, որ չնայած ձևականորեն Հայաստանի խորթային հանրապետությունը համարվում էր իբր անկախ պետություն, բայց նա արդեն խորթային կայսրության մաս էր, որից հետո հետևեց նրան մցնելը Անդրկովկասի ֆեդերացիայի մեջ, որը սկզում հանրապետությունների միություններ, հետո դարձավ պարզապես հանրապետություն։ Հետո էլ արդեն մենք գիտենք 1922 թվականի վերջին 30-39 դեկտեմբերի ստեղծվեց ԽՍՀՄ-ը, այն մտավ ԽՍՀՄ-ի կազմի մեջ, գուցե տնտեսական մեծ հաջողություններ արձանագրեց, բայց նա այլևս իհարկե խոսել նրա մասին որպես անկախ պետության հնարավոր չէ։ Այ առաջին հանրապետության մասին շատերիս պատկերացումը կապված է օրինակ նվագախմբի տղաները ֆիլմի հետ, այսինքն Գողացան հանրապետության հողերը եւ Հայդե դեպի Փարիզ։ Առաջին հանրապետությունը ժամանակակից տերմիններով ասած ավազակապետություն էր։ Այնուամենայնիվ ասեմ ձեզ, որ իհարկե այդտեղ կային նաեւ այսպես կոչված ավազակներ, հաճախ խմբապետների տեսքով։ Սա իհարկե մերժել, ինչպես ասում են, հնարավոր չի, բայց որ Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարությունը գերակշիռ մասով նվիրված էր հանրապետությանը, եւ Եվրոպայում կրթություն ստացած, տաքուկ տեղերում մնացած այդ մարդիկ եկել էին Հայաստանի Հանրապետություն միայն իրենց հայրենիքը ոտքի կանգնեցնելու անկախ պետականություն կայացնելու համար։ Այնպես որ խորթային իշխանության ժնակ իհարկե նպատակը մեկն էր՝ ամեն ինչ անել, որպեսզի վարկաբեկվի Հայաստանի առաջին հանրապետությունը։ Եվ մեզ օրինակի համար հիշում եմ, ուսանող էինք, մատուցում էին, որ Ալեքսանդրապոլի պայմանագիր ահավոր վատն էր, եւ ահա Մոսկվայի պայմանագիր եկավ փրկելու հայ ժողովրդին եւ այլն։ Իրականությունն այն է, որ Մոսկվայի պայմանագիրը մի չնչին հոփոխությամբ եւ այն էլ ոչ Հայաստանի խորհրդային հանրապետության օգտին ավելի վատն է, քան տերիտորիալ առումով Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Իհարկե ես չեմ ուզում ասել Ալեքսանդրապոլի պայմանագիրը լավն էր, նվաստացուցիչ, խայտառակ պայմանագիր էր, բայց Մոսկվայի պայմանագիրը ըստ էության նույնն էր, երեք յուղերը, որոնք տիանստեին Հայաստանի հանրապետության առաջին, այն է Ղզլդաշ, Տիգնիս, մեծ Ղմլու, սրանք Մոսկվայի պայմանագրով չգիտես ինչու հանձնեցին Թուրքիային։
ավելին ասեմ, նույնիսկ Հայաստանի խորհրդային կառավարությունը ինչքան էլ ողորմելի լիներ, բողոքեց, թե նույնիսկ Ալեքսանդրապոլի պայմանագրով ավելի շատեր ինչ եղավ, վատացրեց, վերցրեցին Կարսի պայմանագրով, այդ նույն չափով տարածք Նախիջևանի հատվածում մտցրեցին Հայաստանի խորհրդային հանրապետության մեջ, այսինքն տվյալ դեպքում Հայաստանի խամաճիկ կառավարությունը ոչինչ որոշելի վիճակի չէր, Կարսի պայմանագրում ուզում էին ինչ որ մի բան փոխել Մոսկվայի համատած, բայց պարզվեց, որ Ռուսաստանը արդեն խոստումներ է տվել, որ ինքը կստիպի, որպեսզի Անդրկովկասյան հանրապետությունները կնքեն նույն պայմաններով, ինչպես ասենք, թե կնքվել է Մոսկվայում։ Եվ վերջապես մի հարցի մասն էլ ասեմ։ Խնդիրն այն է, որ ռուս-թուրքական, խորհրդային թուրքական ուրեմն համաձայնագիրը ստեյության կայացել էր Ալեքսանդրապոլից էլ առաջ։ Այս մասին սովորաբար չի ասվում, բայց իրականությունն այն է, որ պայմանագրով պիտի թուրքերին անցներ Սուրմալուի գավառը, որը երբեք Թուրքիային չէր պատկանել և նրանց ազգային ուխտի մեջ էլ չէր մտնում։ Եվ ինչ պարզվեց, Մոսկվայի պայմանագիրը ցույց տվեց, որ այո, գործարքը վաղուց եղել, նորից Սուրմալուի գավառը անցավ թուրքերին, որովհետև պիտի Բաթումի մարզի հյուսային հատվածը հանձնվեր Բաթում մայրաքաղաք նավահանգստով Վրաստանի կառավարության, այսինքն խորհրդային իշխանության առևտուր էր, առևտուր ամենախայտառակ ձևով, եւ այդ առևտուրը կատարվեց միայն ու միայն խորհրդային Հայաստանի հաշվին։ Խամաճիկ կառավարություն ասելով դուք նկատի ունեք բոլշևիկների կառավարությունը։ Բոլշևիկների կառավարությունը անկասկածելի։ Ոչ թե դաշնակցական, բայց դաշնակցական կառավարությունն էլ պիտի ասել ոչ միշտ, որ կարողացավ կողմնորոշվել շատ այդ իրադարձությունների մեջ։ Որտեւ եթե վերջին հաշվով նա պիտի իշխանությունը հանձներ բոլշևիկներին, իսկ դա այդպես էլ տեղի ունեցավ դեկտեմբերի 2-ին, եթե նրանք հանձնեին իշխանությունը ապրիլ ամսին, այսինքն մինչև Ադրբեջանի խորհրդայնացումը, հավատացնում եմ ձեզ, այսօր Հայաստանի Հանրապետությունը առնվազն կունենալ 1914 թվականի սահմաններով, Ղարաբաղն էլ մեջը, Նախիջևանն էլ մեջը, մի բավականին մեծ, շուրջ 75,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Կարող է այսպիսի բան լինել, որ անկախ պետականությունը մեր մենթալիտետին, ինչպես ընդունված է ասել, հարիր չէ եւ մեզ ավելի հարմար է ապրել որևէ կայսրության կազմում այնուամենայնիվ։ Այնուամենայնիվ չէ, հայ ժողովուրդը զարմանալի ժողովուրդ է, կարծես եթե ինչ որ հասնում է մի որոշակի աստիճանի, մի որոշակի հաջողության, կարծես ասում է այլ ձևով մտածել, բայց եթե մենք վերցնում ենք մեր պատմությունը, մասնավորապես ասենք Կիլիկիայի հայկական թագավորության անկումից հետո, ստեյության այդ ամբողջ 5 դարերը իրենց ներկայացնում են Հայաստանի անկախության վերականգնման փորձերի ժամանակաշրջան։ Այսինքն դա մեր մենտալիտետին խորտ չի, մեր մտածելակերպին խորտ չի, բայց այդ 5 դարերը անհետևանք չեն անցել։ Դժբախտաբար մենք պետական մտածողություն բարեսիսկական իմաստով, որը հատուկ է ասենք, թե շատ ու շատ ժողովուրդների, մենք դեռևս չունենք։ Եվ այն էլ ասեմ, որ ինչ որ միտեղ ես գտնում եմ մեր իշխանությունները այդ մտածելակերպը ձևավորելու ուղղությամբ քիչ են աշխատում։ Իսկ եթե ճիշտը խոսենք, ինչպես է մտածելակերպը ձևավորվում, դա եթե ուզում եք իմանալ, հենց իշխանությունների առաջին պարտականությունն է աստիճանաբար մարդկանց գիտակցության մեջ մտցնել այդ մտածելակերպը։ Օրինակի համար մենք չենք սիրում օրենքին ենթարկվել։ Ինչու՞, որտեվ միշտ աշխատել ենք օտար տիրապետությունների տակ խուսափել այդ օրենքներին ենթարկվելուց։ Բայց մենք պիտի հասկանանք, որ օրենքին պիտի մենք ոչ միայն ենթարկվենք, այլև ստիպենք, որ մյուսներն էլ ենթարկվեն։ Օրինակի համար գերմանացիները օրինապահ ժողովուրդ են, ռուսները մեզնից անհայմատ օրինապահ են, եւ զարմանալիորեն դա նույնիսկ եթե ուզում եք իմանալ ճորտատիրության հետևանքն է, մարդը ստիպված եղել միշտ, եթե ոչ կամքով, ապա բռնի ձևով ճանաչել օրենքը։ Այսօր մեր խնդիրն է առաջին հերթին դարձնել օրենք այնպիսի ուշ, որի առաջ բոլորը հավասար լինեն, տարբերություն չլինի որևէ մեկի միջև, եւ ամենակարևորը մենք կարողանանք ձևավորել քաղաքացի։ Այդ ուղղությամբ խոստովանենք, որ մենք քաղաքացի ձևավորել դեռևս չենք կարողանում, իսկ մեր ապագան իրոք Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հայկական երկու հանրապետությունների նվիրված քաղաքացիներ ձևավորելու մեջ է։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Դուք դիտում եք հեռանկարը, ես զրուցում էի պատմաբան Բաբկեն Հարությունյանի հետ, հուսանք, որ այս մեր երրորդ հանրապետությունը կլինի հավերժ իր արժանապատիվ քաղաքացիներով։ Դուք դիտում եք հեռանկարը, ինչպես ասացի, վաղը նորից կհանդիպենք, տեսյուն։
www.adgidsfoodkit.com. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարի քա Եվրոպայում մեծացած եւ մանրացած գներով. www.adgidsfoodkit.com